Ողջույն սիրելիներս, ինչպիսին են խոյերը, խոյ կանայք և իրենց բնութագիրը։ Խոյը կենդանակերպի առաջին նշանն է։ Իշխող մոլորակը։ Խոյի նշանի տակ ծնված մարդիկ կառավարվում են Մարսի կողմից։ Այն վերահսկում է մարդու սեռական աշխարհը, արտացոլում է հաստատակամությունն ու ագրեսիվությունը, մղում է վճռական գործողությունների։ Խոյերի սեռական հարաբերությունները իշխող մոլորակի ազդեցության տակ տեղի են ունենում բուռն ու կատաղի կերպով։ Կոնֆլիկտները հաճախ առաջանում են խանդի և թուրիմացության հիմքով։ Բայց ավելի հաճախ, քան ոչ, ինքը խոյը չի կարողանում հասկանալ, թե ինչն է առաջացրել իր զայրույթը։ Նա լուռ բարկանում էր, ոլորվելով, իսկ հետո լուցկու պես բռնկվում, բայց նույնքան արագ խոյի մեջ զայրույթի պայթյունը փոխարինվում է երկաթյա հանգստությամբ։ Դրական հատկություններ։ Մարս մոլորակը խոյին օժտում է դրական հատկանիշներով՝ ուժեղ կամք, անսպառ էներգիա, քաջություն և առաջնորդական գծեր։ Խոյերն ունայն են և հավակնոտ։ Հաղթելու կամքը նրանց արյան մեջ է։ Կարմիր մոլորակի հովանու ներքո այս նշանի ներկայացուցիչները բավականին հաճախ հասնում են պատկառելի դիրքի հասարակության մեջ։ Մարսի դրական ազդեցությունն արտահայտվում է նաև խոյերի համառության և ձեռնարկատիրության մեջ։ Այս մարդիկ ի վիճակի են առաջատար դառնալ ցանկացած ոլորտում։ Նրանք լավ ու քրտնաջան աշխատել գիտեն, ինչը հաճախ գնահատվում է։ Մարսը կրքի և սեռական ակտիվության մոլորակն է։ Նա վերահսկում է սեռական օրգանները։ Ուստի սեռական կյանքը մեծ նշանակություն ունի խոյերի կյանքում։ Բացասական հատկություններ։ Նաև Մարսի ազդեցությունը որոշում է վնասվածքների և պատահարների հակվածության աստիճանը։ Հաճախ դրա բացասական ազդեցությունն առաջացնում է կոնֆլիկտներ, լարվածություն։ Խոյերը չափազանց կախված են մոլորակների ազդեցությունից։ Նրանք շատ անհամբեր են և իմպուլսիվ։ Այս ամենը կարող է հանգեցնել պատահական վնասվածքի կամ քրոնիկական հիվանդության։ Եթե խոյը սովորի կառավարել իրեն և իր հույզերը, ինչը ուժեղ կամքի շնորհիվ նրան հաճախ է հաջողվում, ապա նա զգալի բարձունքների կհասնի և կկարողանա ներդաշնակ ապրել իր և ուրիշների հետ։ Առաջատար տար։ Աստղաբանության մեջ ընդունված է նշանները խմբավորել 4 տարերի, տրիգոնների՝ կրակ, երկիր, օդ և ջուր։ Կրակը, խոյի տարը, բնութագրում է իմպուլսիվ և հաստատական մարդուն։ Կրակի տարերը համապատասխանում են խոլերիկ խառնվածքին։ Խոլերիկը արագ և անհավասարակշիռ մարդ է, զայրույթի պորտկումներով, որոնք արագ փոխարինվում են բարձր տրամադրությամբ։ Միաժամանակ խոլերիկ մարդը իրեն դրսևորում է որպես գերազանց աշխատող, ով կարող է անել ամեն ինչ, նա պատասխանատու է և աշխատասեր։ Առաջատար խաչ։ Խոյը կարդինալ խաչի նշաններից մեկն է։ Այս խաչը ցույց է տալիս գայուն էգոն, խոյին մղելով դեպի ինքնաիրացում և նախաձեռնության դրսևորում։ Միևնույն ժամանակ կարդինալ խաչի մարդիկ սկսում են շատ բաներ, բայց անում են շատ քիչ։ Նրանք ակտիվ ու եռանդուն են, բայց ոչ նպատակասլաց։ Նրանց պակասում է կայունությունը, նրանք երբեք տեղում չեն նստում, հակված են արմատական փոփոխությունների։ Խոյերը, ինչպես կարդինալ խաչի մարդիկ, ծնվում են նորարարներ։ Առաջատար կիսագնդեր։ Խոյերը վառ հետք են թողնում այլ մարդկանց ճակատագրի վրա։ Խոյերի համար ամենակարևորը հաջող ամուսնությունն է, դիրքը հասարակության մեջ, կրթությունը, ընկերներն ու հովանավորությունը։ Խոյ կանայք։ Խոյկինը շատ անսովոր մարդ է, նրա բնութագրումը չի տեղավորվում ըմբռնման շրջանակներում։ Այն բազմակողմանի է, հաճախ գնում է ծայրահեղությունների։ Այս նշանի մարտ և ապրիլ ամիսների կանայք սովորաբար շատ տարբեր են։ Առաջիններն ավելի հանգիստ ու խոհեմ են, կշռադատում են իրենց խոսքը, նույնիսկ կարող են զիջումների գնալ։ Ըստ երևույթին նրանց վրա դեռևս ազդում է ձկան ստվերը, որին փոխարինում են։ Կրակի նշանի ապրիլյան ներկայացուցիչները միջուկային խառնուրդ են։ Դա պայմանավորված է նրանով, որ կրակը նրանց տարը գտնվում է իր ազդեցության գագաթնակետին։ Այս կանայք կարող են նույնիսկ պայքարել իրենց շահերը պաշտպանելու համար։ Նրանք անխոհեմ են և անկաշկանդ,
մարտահրավեր նետելով նրանց, ովքեր խոչընդոտում են իրենց ճանապարհին։ Ինչպես են հասարակության մեջ խոյ կանայք։ Ընդհանրապես ցանկացած խոյքին այն մարդկանցից չէ, ովքեր ակնարկում կամ թաքուն խոսում են։ Նա երբեք չի թաքցնում իր մտադրությունները և գրեթե միշտ ասում է այն ամենը դիմացինի դեմքին, ինչ մտածում է։ Նա հստակ գիտի, թե ինչ է ուզում։ Խոյկինը չի կասկածում իր արարքների ճշտությանը, այնուամենայնիվ նա շատ իմպուլսիվ է։ Արտաքինից այս կինը անվախ տեսք ունի, թվում է, թե դրա նրա չի հետաքրքրում։ Նա ընկերներ չի փնտրում և չի ընտրում, նրանք միշտ իրենք են հասնում նրան։ Նա ընկերներ չունի, միայն սիրահարներ, քանի որ խոյկինն իրեն իդեալական է համարում։ Նրա անմիջական շրջապատում հիմար ու ձանձրալի մարդկանց չեք գտնի։ Նա հուսահատության մեջ է ընկնում, եթե հայտնվում է դեմագոգների և փիլիսոփաների շրջապատում։ Նա խնդրում է կենսուրախ ընկերություններ, որտեղ նա գտնվում է ուշադրության կենտրոնում։ Խոյ կանայք իսկական էսթետներ են։ Նրանք սիրում են ամեն ինչ գեղեցիկ և անսովոր։ Սրանդի մեջ նրանք նաև սիրված գուրմաններ են, սիրում են համեղ սնվել, իսկ բնական ակտիվության և պայթունավտանգ բնույթի շնորհիվ գործնականում քաշի հետ կապված խնդիրներ չեն ունենում։ Սիրահարված խոյկինը։ Խոյկինն իր կյանքն անցնում է գլուխը բարձր և կարողանում է իր համար ճանաչել գրեթե ցանկացած տղամարդու։ Բայց սիրո մեջ նա նույնպես ենթարկվում է ազդակների, ավելի ճիշտ կենդանական բնազների։ Երբեմն նրան մի տեսակ մաչո է պետք, որով կարող է նվաճել լեռների գագաթները։ Երբեմն էլ նա իրեն տղամարդ խաղալիք է դարձնում մի քիչ զվարճանալու համար։ Սակայն թույլ կամք ունեցող տղամարդիկ նրա համար չեն։ Նրան պետք է իսկական ասպետ, ով կհասկանա ու կընդունի իր պայթունավտանգ էությունը, ով կլինի նվիրված ու հավատարիմ, բայց միևնույն ժամանակ խիզախ և որ ամենակարևորն է իրական։ Խոյկինը բավականին հաճախ է վիճում իր զուգընկերոջ հետ, ինչի պատճառը հիմնականում նրա բնավորությունն է։ Բայց նա դա չի ընդունում։ Նա դեռ սպասում է, որ տղամարդը կատարի առաջին քայլը դեպի հաշտեցում, որը կլինի նրա սիրո մի տեսակ ապացույցը։ Եթե տղամարդը նրանցից չէ, ովքեր շտապում են ներել իր կանացի չարաճճիությունները, նա դեռ որոշ ժամանակ կտուժի, բայց ամենայն հավանականությամբ ինքն իրեն նոր ասպետ կգտնի։ Ի վերջո այս կինը չի կարող երկար ժամանակ մենակ մնալ։ Շատ կրքոտ և ակտիվ կյանքում խոյկինը սիրում է տղամարդու գերակայությունը։ Ավելի հաճախ հատկապես մարտ ամսվա խոյերի համար նա նախընտրում է ակտիվ զուգընկերոջը։ Տղամարդը անշուշտ պետք է բավարարի նրան, քանի որ սեռական շփումը նրա համար պարզապես զվարճանք չէ, դա նրա կյանքի մեծ մասն է։ Այս կինը սիրում է հիացական հայացքներ, ուստի նախընտրում է հագնվել շռայլ և սեքսուալ, հաճախ սադրիչ կամ վառ կերպով։ Իսկապես նա հիացմունքի արժանի է և սիրում է հաճոյախոսություններ ստանալ։ Այնուամենայնիվ նա անմիջապես ճանաչում է կեղծ ժողովրդությունը։ Խոյ կանայք ընտանեկան կյանքում։ Ընտանեկան կյանքում տիպիկ կին առաջնորդը դժվարանում է, և բանն այն չէ, որ նա չի կարողանում գտնել թույլ մի տղամարդու, որպեսի ամեն ինչ իր տղամարդն անի։ Նման տղամարդիկ նյարդայնացնում են նրան, նա պարզապես չի դիմանում նրանց։ Նա իր նման ղեկավար է փնտրում, որին պետք է անընդհատ ապացուցի, թե ով է տան շեֆը։ Միայն նրբանկատ տղամարդն է ի վիճակի նրբանկատորեն առանց կռվի նրան հասցնել կյանքի արժեքների ըմբռնման և վերջապես սովորեցնել հարգել ուրիշների կարծիքը։ Որպես կին, խոյկինն այնքան անկախ է, որ չի հանդուրժի, եթե տղամարդը սկսի իրեն հորպես վերաբերվել։ Նրանից սպասելի են վեճեր և տարաձայնություններ, եսասիրություն և անկայունություն։ Նա կրակոտ է և պայթուցիկ, բայց մյուս կողմից այս զգացմունքային կինը կարող է տղամարդուն անկողնում կրքի փոթորիկ պատճառել։ Հենց սա է նրան գրավիչ դարձնում։ Խոյ մայր։ Խոյկինը միշտ լավ է խնամում իր երեխաներին, նրանք միշտ սնված են և կոկիկ հագնված, բայց անհրաժեշտությունից դուրս ավելորդ հոգատարություն երբեք չի ցուցաբերի։ Խոյկինը չափից դուրս պահանջկոտ է երեխաների նկատմամբ և մեծահասակների պահվածք է ակնկալում նրանցից։ Միևնույն ժամանակ նա իր երեխաներից չի ակնկալում նախաձեռնողական որոշումներ, այլ միայն ցանկանում է, որ նրանք ապրեն ըստ իր ցանկությամբ, քանի որ նա ինքն է սիրում վերահսկել ամեն ինչ։
Վտանգը կայանում է նրանում, որ նման մայրերը կարող են մեծացնել երեխաներին, որոնք հարմարեցված չեն չափահաս կյանքին առանց ծնողների։ Խոյկինը աշխատանքի վայրում։ Աշխատավայրում խոյկինը միշտ լավագույն աշխատողների թվում է, գործադիր, պարտավորեցնող և պատասխանատուն։ Նրա համար կարիերան կյանքի վերջին տեղը չէ։ Նա կարող է հավասար հաջողությամբ աշխատել, որպես ինժիներ, բժիշկ կամ ռեստորատոր։ Սակայն դաստիարակության և ինքնակատարելագործման բացակայությունը կարող է բացասական հետք թողնել մասնագիտական գործունեության ոլորտում։ Այնուհետև խոյկինը վերածվում է սանձարձակ, չհավաքված ու կոնֆլիկտային մարդու, ոչ միայն աշխատանքում, այլև կյանքում։